Եվ ինչպես միշտ առաջին անգամ, հետո հիմա էլ նույնը, այդ բոլորը արամարվել են այս մարդու կողմից։ Ես գիտեմ, որ ինքը վախեցածը, շատ վախեցած, ուղղակի չգիտեմ հիմա ինչ վիճակում է գտնվում։ Եվ մենք մեր խաղաղ կերպով ասելիքները փոխանցել ենք, մեր հրավերը հանդիպման բաց է մնում մշտապես։ Հիմա այստեղից Գառնիկ, հիմա այստեղից, քանի որ նաև բարի մասը ժողովուրդը կարծես թե հեռանում են, հիմա այստեղից, այս կողմով, Դեմիրճյան փողոցով վերադառնում ենք Հանրապետության հրապարակ, որպեսզի վաղվա առավոտվա մեր հստակ գործողությունների մասին միասին խոսենք, պայմանավորվենք, պատասխանատվությունը ստանձնենք և ամբողջ մեր ներուժով ու ներդրումով բաղմանից անհնազանդության, անհավաձայնության հստակ գործողությունները անենք։ Ես կասեմ, թե ինչպես է բաժանված մեր գործողությունները ամբողջության մեջ, ես ինքս լինելու եմ, կասեմ որտեղ, հստակ կերպով, եվ թե ինչ եմ անելու, հետևաբար հիմա մենք այստեղ այլևս ասելիք չունենք, մեր ասելիքները փոխանցված են, ամեն ինչ ասվածը սպասելիք էլ չունենք և երբեք էլ չենք սպասելու, մեր ասած հանդիպման հրավերը, եթե տղամարդկություն ունի, եթե որևէ կերպով կարծում է, որ դեռ ասելիք ունի մեր երկրում, կգա կհանդիպի կամ ձևը կգտնի հանդիպելու, եթե ոչ, ստիպված կլինի հանդիպելու, միանշանակ, որքան էլ ինքը իրեն փորձի թաքցնել, բարեկիրթ կամ անբարեկիրթ ոստիկանների թիկունքում, այն ոստիկանների, որոնք ևս գերի են ընկած այս մարդու քմահաճույքների ձեռքը, ինչքան էլ ուզում է փախուստը, որտեղ էլ ուզում է գնալ, մենք հետապնդելու ենք, հալածելու ենք, հասնելու ենք այն նպատակին կամ ծրագրի ավարտին, որը կոչվում է ճշմարտության հաղթանակ։ Երկրում այս մարդը կարող է շարժվել միայն և միայն ոստիկանական զորքերի ուղեկցությամբ կամ լավագույն դեպքում ուղաթիռով ու ինքնաթիռով, ուրիշ ոչ մի կերպ։ Սա լինելու է մեր ամբողջ գործողությունների առանցքը։